Սոքսամոքսերեմա։ Գիտեք, որ երկարակյացության եւ առողջության ձիրի ժորը գլխավոր դա մեր ենթաստամոքսային գեղձն է։ Շատ հաճախ դուք ունենում եք խնդիրներ մարսողության եւ երբեք չեք սկսում ստուգել ենթաստամոքսային գեղձը։ Բայց այսօր ես կպատմեմ մի հետաքրքիր վարժության մասին, որը օգնում է կարգավորել նաեւ ենթաստամոքսային գեղձի աշխատանքը, օգնելով վերականգնել թթվածնի հոսքը, նյարդային սպազմերը հանել այդ շրջանից, օգնել ֆերմենտների ճիշտ հոսքին դեպի 12 մատնյա աղի։ Նա սիրում է առավոտյան դառը սնունդ, բանջարեղեն, բայց ոչ միրգ։ Առավոտյան սմուզիները համար 1 սխալն են ենթաստամոքսային գեղձի առողջության համար։ Մենք գիտենք ենթաստամոքսային գեղձը միայն աշխատում է արտադրելով ինսուլին եւ օգնելով շաքարի այրման համար։ Սիրելիներս, դա այդպես է, բայց նաեւ ենթաստամոքսային գեղձը արտադրում է մոտավորապես 22 ֆերմենտ տարբեր սննդանյութեր մարսելու համար։ Պայքարում է բորբոքային պրոցեսների ժամանակ, քայքայելով, վերացնելով վիրուսների, մահացած բակտերիաների, սպիտակուցային մնացորդները, որը համարվում է աղբ եւ տոքսիկացիա մեր օրգանիզմի։ Ենթաստամոքսային գեղձը ինքն է որոշում։ Այս շաքարը դառնա ճարպ, թե այրվի մկաններում։ Դրանից է կախված մեր քաշի ավելացումը եւ նվազումը։ Ստրեսը առաջին հերթին կարող է հարվածել հենց ենթաստամոքսային գեղձին։ Ստիպում է արտադրվել կորտիզոլ, ճարպային մնացորդները կամ պայծավորված շաքարը դառնում է մաքուր ազատ շաքար գլյուկոզային մեջ, բայց մենք փոխարենը ծախսենք, շարժվենք, վազենք, խփենք, փախչենք, այսինքն ծախսանենք էներգիայի, նստում ենք, փակվում ենք եւ ստանում ենք խնդիրներ, սկսում ենք հենց իրեն քայքայել։ Արդյունքում ստրեսի հետևանքով պանկրեատիտ, նյարդային ֆոնի վրա ավելի վատ դեպքերում անգամ ենթաստամոքսային գեղձի քաղցկեղ։ Ինչպես օգնել այս հզոր լաբորատորիային կամ գործարանին, որին ստիպված ենք մենք աշխատեցնում 24/7 ռեժիմով։ Չի կարելի ուտել երեկոյան ուշ ժամերի։ Դա մենք լսում ենք, բայց չենք կատարում։ Առավոտյան, ինչպես նշեցի, չենք սկսում մրգով, այլ ուտում ենք դառը խոտեր։ Ռուկոլա, սպանաղ, դդմի կորիզներ, ընկուզեղեն նույնիսկ կարելի է մի փոքր։ Հաջորդը պետք է լինի միս, մսից հետո բանջարեղեն եւ դրանից հետո նոր կարելի է անցնել մի փոքր ածխաջրերի։ Իսկն հացը միշտ կերեք մի քիչ հետո։ Եվ իհարկե այստեղ առաջին օգնությունը ստոծանու կողմից է։ Շնչում ենք, շնչման ժամանակ հետ ենք տանում որովայնը։ Քթովներ շնչում ենք, մտցնում որովայնը, նորից ենք արտաշնչում, պահում եւ կատարում ահա այսպիսի ալիքանման շարժումներ։ Քթով շնչում, արտաշնչում։ Այս վակուումային ներսումները օգնում են սննդի ճիշտ մղմանը, ֆերմենտների ճիշտ արտադրությանը։ Իհարկե, եթե կան խնդիրներ ենթաստամոքսային գեղձի հետ եւ ուզում եք ճիշտ հասկանալ պատճառները, դիմում ենք Aeroflex։ Մենք կարող ենք ինչպես օգնել պարզաբանելու, այնպես էլ վերացնելու խնդիրները։